think about it. Դիտես օրինակ դու բանը նախքին բառը օգտագործեցիս, չէ՞, որպես կլիշե, որպես կլիշե, նայ, այսինքն էս ընթացքում մեզ ենքան են այդ ինֆորմացիան մարքեթինգի մեջ ամենա այտենց կարևոր կետերից մեկը, երբ որ դու ուզում ես քո կամպեյնը, քո գովազդը հաջողություն ունենա, կամ այն մեսիջը, որ դու ուզում ես հասցնել, դու անընդհատ դրա մասին կկրկնես, կարծիքի մեջ էլ այտենց էս ընթացքում այդ ամեն ինչ ինքան է կրկնվե, որ մարտիկ կորցրել են իրանց երկրի մեծ կտոր, հազարավոր զոհեր են ունեցել, բայց այդ նախկինը մեկ է օգտագործվում։ Այդա։ Այսինքն բան բրենդերի մեջ կոչվում է բան top of the mind, օրինակ McDonald's-ը ինքը top of the mind բրենդ է, երբ որ դու fast food-ի մասին ես մտածում, առաջինը մտածում ես McDonald's-ը, հետո Burger King, KFC-ը մնացած։ Նրանք համարվում են challenger-ներ։ Այսինքն այսօր մեր մոտ top of the mind գաղափարը հասարակությանը հագին mass-ի մոտ նախկինների հանդեպ ինչ որ անհասկանալի է։ Ատելություն, վախ, չգիտեմ ոնց դա անվանեմ։ Այսինքն այսօր մարդիկ ասում են, մենք չենք ուզում, որ այս կառավարությունը լինի Նիկոլը չլինի, Նիկոլ են ասում, այսինքն ոչ թե համակարգն, այլ Նիկոլ, Նիկոլը, բայց չենք է ուզում, որ նախկինները լինի, բայց այդ նախկինները ինչ նշանակում։ Այսօրվա կառավարության մեջ լիքը իրանց կոչեցյալ նախկիններից կա։ Դե հա, ես երբ միշտ խուսափում եմ այդպես լրիվ ներքաղաքական բաների մեջ մտնել, բայց լավ հարց ես բարձրացնում։ 2018-ի այդ օրերն էր հայտնի իշխանապողության, ու իմ եվրոպացի գործընկերը ասես լսեց այդպես ոգիված ինչ որ մեր շրջապատի մի քանի մարդկանց այդպես զրույցին, ասես ջորդ հանգստացեք, կառավարությունը նրա համար որ փոխվի, հրաժարական տա, բան, այսինքն դա որպես ազգային աղետ եւ հակառակը որպես բան ներկայացնել, փրկություն, դա հիմար պիտի լինես էլի, որ այդպես բան անես։ Հիմա այս տեսանկյունից եթե գալիս ենք, մեր խնդիրը հետեւյալն է, որ կա բան ֆիքսված ինչ որ քո ասած իրողություն, ես դրան եթե մասնագիտական բառով ասեմ, դա դասեմ դիսկուրս, դիսկուրս կա բան սև, կա սպիտակ, կամ կա նախկին եւ կա նոր, չգիտես ինչ անհասկանալի, ոնց որ դու լավ գիտես թե ով է հորինել, այդ կոչվում է անգլերեն identity politics, ոչ մասով, ոչ մասով, հա, որտեվ բաժանել են սեգմենտների, ու այդ սեգմենտները արդեն նենց խորնա բաժանած, որ կոնկրետ այդ մասով մենք խնդիր ունենք։ Դե ժամանակին դրա ուրիշ տարբերակ կար, ավելի վատ եւ ավելի սարսափելի կար Ղարաբաղցի եւ Հայաստանցի։ Դա որը աբսուրդ է։ Դա որը որ ակնհայտ սնվում էր նաեւ դրսից, այսինքն որ խնդիր էր դրված այդ հարցը բարձրացնել, փառք ասա որ մենք դա կարացել ենք հաղթահարենք, ոչ վերջնական։ Այո, ոչ, բայց մեծամասամբ դա այս մեյնսթրիմ չի։ Բայց հիմա ասենք այդ նույնը այնքան վտանգավոր է դարձել, որ դու ասում ես, մարդու ասում ես, ասենք, չգիտեմ, տարածքը կորսվել, ու մեկը լսում ես քո ասածիպես ինչ որ անհասկանալի թեզ։ Հիմա ոնց դա ջարդել, հա, եթե ոնց ջարդել սանը, այս մեր զրույցից ինչ որ օգուտ քաղի։ Առաջին հերթին, որ մենք ինքներս այդ դիսկուրսին չպետքա որևէ կերպ նպաստենք։ Դիցուք ես երբևէ 2018 թվականը տեղ ունեցածը չեմ կոչում այն բառով, որը ընդունված է կոչել, հեղափոխություն, որովհետև ես որպես մասնակից հասկանում եմ, թե դա չի եղել, հա, առավելես դեղել է պարս իշխանապողություն, ընդ որում եթե ես ինքս դրան չեմ մասնակցել, չի կարա դա լինի համաժողովրդական, որովհետև օբյեկտիվորեն հասարակության մասնակցությունը 200,000 կամ 300,000, ընտրելա 400,000 ընդհանրապես, ֆիքս ենք տվել, Հայաստանում ապրում է առնվազն 2.5-2.7 միլիոն մարդ, որ հենց տեղ է, չեմ ասում գրանցված, հա, ուրեմն այդ ինքնին արդեն մի բան է, խնդիր է, եւ դու եթե դու տենց չես կոչում, ուրեմն նաեւ դու ես գալիս դրա այդ բարի մեջ ամփոփված բոլոր դիսկուրսային գծերից, այդ թվում նաեւ ներկա նախքին չինեմ թալանչի եւ այլն եւ այլն եւ այլն։ Երկրորդ, ընդգծված վերաբերմունք պիտի լինի պետական բոլոր ինստիտուտների հանդեպ, ընդգծված մեր կողմից, եթե մենք ուզում ենք ասել ոչ թե վերածվենք ինչ որ այդպես համայնքի լիարժեք, որ այդպես անարխիա է եւ այլն, այլ վերածվենք բանի, մեր խնդիրն է պետական ինստիտուտին մոտենալ ամենայն հարգանքով եւ միևնույն ժամանակ ամենայն բանով, պահանջով, ամենամեծ խնդիրներից մեկն է, չի կատարում, ոնց կարա նշանակվի 25 տարեկան երիտասարդը ես ինչ պետական գերատեսչության ղեկավար, եթե ինքը նույնիսկ այդ կրթությունը չունի, հələ չեմ խոսում փորձը, օբե նշանակում եղա, վсё, ամբողջ օրը պետքա դրա մասին խոսել, որ սա անթույլատրելի է։ Հա, բայց այնքան էին իրանք այդ դիսկուրսը փոխել, որ երբ որ դու այդ դրա մասին խոսում ես, դու ավտոմատ դառնում ես նախկին։ Դե իմ ասածն է, որ հիմա հատկապես հիմա ժամանակն է, որ ես իմ օրինակ կասեմ, երբ որ ես ասում եմ կառավարությունը այս քայլը սխալ արա, այս գերատեսչության վրա պետքա լրիվ ուրիշ մարդ լներ օրինակի համար,
ինձ ասում են ախպեր, հո դու հանրապետական չես։ Չէ, ընկեր, ես հանրապետական չեմ, բայց ինչ որ իրանքի արել են, դա ճիշտ չեմ համարում։ Դե դիտես, դա էլ արդեն սխալ։ Որ ասում են, հո դու հանրապետական չես, չասկացա, իսկ ով ասաց, որ հանրապետական լինելը դա վատ, կամ բարգավաճ լինելը, կամ ինքնքայլական լինելը, եթե դու ինքնքայլական ես, մի տարի առաջ դու լավն ես, եթե հանրապետական ես, դու վատն ես։ Դե գուցե մեր թերությունը կամ մեր սխալը նրանում է եղել, որ մենք հանդուրժենք այդ իրականության ստեղծմանը։ Շատ հնարավոր է։ Այսինքն մենք էլ ասել դրելյան, ասել ենք, հա, ճիշտ դիսկուրսով ասած, շատ, այսինքն, եթե ինչ որ մի քաղաքական ուժ պրոստը գնացել, այսինքն իրան հերացել է ինքի իշխանությունը, որում հերացել է քաղաքականության բոլոր կանոններին համապատասխանում, հաջորդական է ներկայացրել, պարտվել է ընտրությունները ու վերջ։ Okay, that's it։ Բայց այդ մարդկանց ընտրող կա, չէ՞, այս երկրում կա ինչքան էր 50 քանի հազար մարդ, որ ընտրել է ՀՀԿ-ին։ Եթե այդքան մարդ ընտրել է ՀՀԿ-ին, ուրեմն այդքան մարդը կարծում է դա լավ կուսակցություն է, ու դու չես կարող ոչ մի դեպքում մերժել այդ մարդկանց կարծիքը։ Նույն կերպ եւ հակառակը։ Այսինքն, եթե մարդիկ կան, որ հավատում են, որ իմ քայլը կարող է փոփոխություն մտցնել, դու պիտի հարգանքով մոտենաս այդքան, բայց դա չի նշանակում, որ դու պիտի ծածկադմփոցանես խնդիրները, դու պետք է բան անես, ոնց են ասում, ռադիկալացնես ու բան անես, բացական, գիտես, տմարդիության մակարդակի հասցնես այս կամ այն բանին։ Ես հարգում եմ քո որոշումը, որ դու սիրում ես բեյսբոլ, այլ ոչ թե ֆուտբոլ։ Վերջ, էսա, եթե ես պայմանավորվում եմ, որ քո հետ համակեցության մեջ եմ ապրելու մի երկրում, ուրեմն ես պիտի ընդունեմ քո կայացրած որոշման, ես ընդունել եմ 2018-ի որոշումը իմ հայրենակիցների մեծ մասի կամ ինչքան որ մասնակցել է ընտրության դրա մեծ մասի, ընդունել եմ այդ կանոնը։ Իսկ ով ասաց, որ հակառակը չպիտի լինի, իսկ ով ասաց, որ այդ այն մյուս մասն է մենակ ճիշտ։ Դե մենք չենք կարողանում իրար լսենք, պրիմիտիվացնում ենք խոսակցությունը, դու ես կամ այն ես, ու մենք չենք փորձում դիմացինի կարծիքը հասկանանք։ Այսինքն այն դիսկուսիան, որ ես ու դու հիմա ունենում ենք, տենց դիսկուսիաներ ինձ թվում է պետք է ունենալ բոլոր ոլորտներում, բոլոր մարդկանց մեջ, որ մենք փորձի լսես իրան, էլի։